California Behavioral Treatment Center-ը։ Տարիների փորձառու մասնագետները կպատասխանեն աուտիզմին վերաբերող ձեր բոլոր հարցերին։ Նաև խորհուրդներ կտան, թե ինչպես ստանալ ձեր երեխայի համար ճիշտ բուժում, մեդիկալի եւ այլ ապահովագրությունների միջոցով։ Հարցերով զանգահարեք California Behavioral Treatment Center 877 541 3331։ Բարի երեկո սիրելի հեռուստադիտողներ, եթերում է California Behavioral Treatment Center, առաջին անգամ եթեր է դուրս գալիս California Behavioral Treatment Center, եւ նախ կուզենայի շնորհակալություն հայտնել այն բոլոր մարդկանց, ովքեր որ շաբաթվա ընթացքում զանգահարել են եւ մեսեջներ են թողել իրենց հարցերով։ Նախապես ասեմ, որ California Behavioral Treatment Center օգնում է երեխաներին, այն երեխաները, ովքեր ունեն աուտիզմ եւ ուրիշ առողջական ոչ առողջ աճման խնդիրներ, այստեղ մենք ունենք հոգեբաններ, հոգեբուժներ, թերապիստներ, ABA, DTT եւ օգնում ենք, որպեսզի իրենք կարողանան մտնել ավելի նորմալ կյանք, այսպես ասեմ, մեզ հետ է մեր California Behavioral Treatment Center-ի BCBA-ը, որը կազմում է ծրագրերը, որը գալիս է առաջին անգամ երեխային տեսնում է եւ assessment է անում, կուզենայի ձեզ ծանոթացնել իր հետ Lisa Liguori, I'm just introducing you to our audience. Սիրելի հեռուստադիտողներ, Լիսան անգլերեն է խոսում, ես համոզված եմ, որ դուք բոլորդ անգլերեն խոսում եք, բայց ես կփորձեմ թեթևակի ամփոփել իր ասածը. I just told them that I will try to translate a little bit, but you will just be speaking in English and you will be answering questions. Ասեմ, որ սիրելի հեռուստադիտողներ, live ենք, կարող եք զանգահարել ձեր հարցերով, կփորձենք այստեղ պատասխանել։ Ասեմ, որ ես այստեղ գրված ունեմ այն բոլոր հարցերը, որ պիտի խոսենք այսօր։ Բացի նրանից, որ խոսելու ենք treatment-ի մասին, ABA, DTT, նաև խոսելու ենք, թե ինչպես ստանալ այդ սերվիսները, որ առաջ regional center-ներ տալիս եւ հիմա էլ չի լինելու regional center-ի կողմից, եթե երեխաները 3 տարեկանից բարձր են, այսինքն մինչև 3 տարեկան կարող եք regional center-ի միջոցով ստանալ, բայց եթե 3 տարեկանը արդեն լրացել է, այլևս regional center-ը չի օգնելու։ So այդ մասին էլ կխոսենք, թե ինչ ապահովագրություններ կարող եք ունենալ, որպեսզի ստանաք ամենալավ բուժումը ձեր երեխայի համար, նաև կխոսենք մեդիկալից, որտեղ մեդիկալը շարունակելու է փակել այդ սերվիսները։ So let's start, Lisa. Maybe you can introduce yourself to the audience. Talk about a little bit about yourself. My name is Lisa Liguori. I am a board-certified behavior analyst. I work with a wide variety of the population, from younger, around age 3, probably to around age 18. I have worked in the schools and in the homes, work with kids with autism, Down syndrome, cerebral palsy, different disabilities, and all different diagnoses. And what we do is we provide an intervention plan, a treatment plan that helps these children to increase skills that they have deficits in, and it also helps to decrease behaviors that are preventing them from accessing the curriculum or learning skills or just to improve the home environment. Wonderful, thank you so much. Սիրելի հեռուստադիտողներ, Լիսան համեստություն է անում, ինքը շատ երկար տարիների ուրեմն փորձառություն ունի եւ երեխաների հետ եւ ասեմ, որ culturally շատ sensitive է, այսինքն ինքը շատ ուշադրություն է դարձնում ընտանիքին, թե որտեղից են ինչ լեզվով են խոսում, դրանք շատ կարեւոր են։ Մեր California Behavioral Center-ում ասեմ, որ դա ամենառաջի բանն է, որ մեզ համար շատ կարեւոր է։ Մենք կարծում ենք, որ որևիցե մի բուժում շատ ավելի ուժեղ է եւ ավելի որակավոր, երբ culture-ի լեզուն սովորությունները մենք ընդունում ենք այդպես եւ ներարկում ենք, ներդնում ենք treatment-ի մեջ։ Ուրեմն Lisa, can we talk a little about how we do assessment when we go to a client's house? What do we do? Yeah, usually what we do is we interview the parents and find out what skill deficits the children what they see the children have, and the behaviors that are impeding their learning, and we get information from the parents to give ourselves an understanding of what's going on and what is needed, and then we do a series of assessments on the child. We do observation, we watch how they play, we watch how they interact, we
watch how, then we take in blocks and things and see if they're able to manipulate them, and cards, and if they could match them, and that's how we build our program, and we see what is needed for the child. So observation basically is key when you're doing assessment. Yes, observation is definitely key when you're doing an assessment. Wonderful. Ուրեմն սիրելի հեռուստադիտողներ, երբ որ Լիսան գալիս է գնում է մարդկանց տուն, որպեսզի տեսնի երեխային assess անի, այսինքն հասկանանք, թե որտեղ է գտնվում ձեր երեխան իր աճման ճանապարհին, պետք է անպայման նայել, թե երեխան ինչպես է ապրում այդ միջավայրում, ինչպես է խաղում խաղալիքներով, so այդ ամեն ինչի Լիսան է անում. Lisa, can you talk a little about ABA when, let's say, you assess the child? What do you do next? After we do the assessment, we come up with an intervention plan. We use the assessment to see where the deficits are, and then we build the programs from there. So if they have a deficit in fine motor skills, we would build a program around fine motor skills. Wonderful. If they're deficits, so they have usually a few different deficits. So there's fine motor, and then social skills, and we build these programs around where their deficits are, and then we also build programs around the behaviors and how to decrease them, and we give the parents the skills also to work with the kids. That's an important point that we'll elaborate. Yeah. So basically, you meet the child when creating the program, the plan. You meet the child where the child is at. Yes. You do not say, okay, this is what we can do, without knowing that the child, because then expectations would be failures. I say that, right. We always build it around each child. It's always individualized. There's not one program that people go by. It's always made on that child. Ուրեմն սիրելի հեռուստադիտողներ, արդեն assessment-ից հետո նոր սկսում է երեխայի բուժումը, եւ երեխայի բուժման այդ պլանը կազմվում է ըստ երեխայի, որովհետեւ ամեն երեխա գտնվում է տարբեր կետում իր աճման ճանապարհին, եւ այդտեղից պետք է սկսել, չենք կարող երեխային մի երեխա, որ օրինակամար չի խոսում, չեն կարող սպասել, որ ինքը միանգամից սկսի նախադասություն ասել, so դրա վրա չենք աշխատելու երեխայի հետ։ Մի բան, որ կուզենայի ասել եւ Լիսայից էլ հիմա կհարցնենք դա, actually I should just ask you first, when do you think it is appropriate, because you know how parents are, I am a parent myself, and I always put myself into other people's shoes. We always wait and hope that the child will do it on its own, but when do you think it's proper and it's better for the parent to ask for help? I would say as early as possible. They say that the child learns best within the first few years. So as soon as you see any deficits, I would definitely seek out some help, because we can really make a big difference. The earlier, the better. So when you say deficit, I just want to be specific for the parent that's watching right now. What exactly, can you give us an example, like a couple examples, so that the parent can relate to? Yeah, if the child's not making eye contact, if they're not able to communicate appropriately, if you see behaviors happening because they can't communicate, those are deficits. Tantrums, aggression. Okay, ես իրելի հեռուստադիտողներ, ինչի սա հարցրեցի, որովհետև ես միշտ կարծում եմ, որ ծնողները, ինչպես ասացի, միշտ հույս ունեն, որ իրենց երեխան մի քիչ որ մեծանա, սա կանցնի, ասենք եթե երեխան չի խոսում կամ ձեր աչքերի մեջ չի նայում, ուշադրությունը ձեր չի կարողան, այսինքն դուք իր ուշադրությունը չեք կարողանում գրավել, դրանք բաներ են, որ պետք է անպայման նկատեք, ինչքան փոքր երեխան լինի, այդքան հեշտ է երեխային բուժում տալ, որովհետև երբ որ մի քիչ մեծանում են, արդեն ավելի դժվարանում է թերապիստի աշխատանքը եւ երեխայի համար, նաեւ որտեվ երկար տարիներ այդպես ապրել է, իհարկե անհնար բան չկա, հնարավոր է, բայց ինչքան փոքր լինի երեխան, եթե դուք ծնող եք, դուք զգում եք, եթե ձեր երեխայի մոտ ինչ-որ պրոբլեմ կա, անպայման շուտ օգնություն խնդրեք, մի սպասեք, որ տարիները անցնեն։ Ինչպես ասաց Լիսան, եթե երեխան օրինակ չի խոսում կամ երբ որ ուզում է մի բան է ուզում ձեզանից, փոխանակ օգտագործի բառեր, ասեն գոռում է կամ ինչ որ մի վարք ունի, որ դուք կարծում եք, որ նորմալ չի, անպայման փորձեք գոնե assessment-ը, միգուցե եւ assess անեն եւ եղել, I'm saying that sometimes it happens when the parent, and some parents are very attentive and they think the child has a problem, and then we go and assess and the child doesn't have a problem. Eventually the child will speak, if it could be delay speech, or I'm just saying that for the parents it is important to notice those things, and it is possible that we go and assess and the child does not really have
any problems. It's just a delayed speech. And what do you think about that? Yeah, if we go into a home and we see that the child really doesn't have a lot of deficits, then they might not need the service. Exactly. Or we can provide in-home parent training to help the parents. That's another thing. Yeah. Սիրելի հեռուստադիտողները, California Behavioral Treatment Center-ը նաև ունենք դասեր, որ ծնողների համար են, եւ որ ասում եմ դասեր չի նշանակում որ գրքով պետք է նստեք, ուղղակի սովորեցնում ենք, ունենք ծնողների գրուպներ ենք անում, գալիս են նաև ձեր տանն են անում, որպեսզի դուք կարողանաք ձեր երեխայի հետ շարունակել բուժումը, երբ որ therapist-ը տնից դուրս է գալիս։ Դա ամենակարևոր կետերից մեկն է, որտեղ therapist-ը գալու է ձեր տուն մի ժամ, 2 ժամ ամեն օր կամ շաբաթը 4 օր, բայց դուք ձեր երեխայի հետ եք 24 ժամ։ Եթե therapist-ը գա մի ժամ, 2 ժամ իր աշխատանքը անի եւ եթե դուք չշարունակեք այդ, ասեմ որ շատ երկար կտևի ձեր երեխային ճիշտ ճանապարհին դնել. What I was saying was that it is very important for the parents to be involved in their treatment, their child's treatment, because therapists come for 1 or 2 hours a day, and the parent is with the child 24 hours. If they do not follow, if they're not educated, enough, they don't follow. It is very hard for the child to progress, to make Right. good progress. Yeah. So how do we educate the parents? We have them sit in on the sessions and we model for them, and then we have them join in and do the therapy themselves. We also, just by conversations and talking to them and them letting us know what's going on, we will then give them some interventions to use, might set up some things for them when we're not there. Wonderful. So parent involvement is crucial. It is crucial. Yeah. Սիրելի հեռուստատողներ, եթե դուք երեխան ինչ որ ունի խնդիրներ ունի, դուք շատ կարևոր է որ դուք լինեք involved այդ աշխատանքի մեջ։ Չկարծեք որ therapist-ը գալու է ամեն ինչ ֆիքսանի ու գնա, այդպես չի։ Դժբախտաբար բոլոր ծնողներ իրենց երեխայի կյանքի մեջ պիտի լինեն, բայց մանավանդ այն եւ բարեբախտաբար, բայց մանավանդ այն երեխաները, ովքեր որ ունեն աճման խնդիրներ, ավելի շատ ծնողների կարիք ունեն եւ շատ ժամանակ դա դժվար է լինում, մենք դա հասկանում ենք ծնողների համար, որովհետեւ therapist-ը մի ժամ, 2 ժամ գալի գնում է, իսկ ծնողը անընդհատ sense ասում են ներվեր չունեմ, իննում են ծնողներ ասում են ներվեր չունենք էլ, բայց պիտի անեք, որտեվ դա երեխայի աճման համար շատ կարեւոր է. I also want to talk about expectations because I know that parents always expect more from the child, from the therapist, from the session. They always want more. From the child, they expect way before they're assessed. The parents usually expect for the child to speak at age of 2 at least, or to walk when they're 1. So expectations are always there for us as human beings, but in this situation where the child has special needs and they're getting services, what would you say to the parent that's watching and they have high expectations for their child to, let's say after 6 months of therapy, they expect so much to change? I would say that every child is unique and every child learns differently. And some areas you'll see lots of results quickly, and some areas it'll be much slower. To just be patient and wait, and also to be involved, because the more involved that the parent is, the more quickly you will see results. But yeah, it's all about patience and just keeping on top of the interventions, really. That is true. Սիրելի հեռուստատողներ, նորից կրկնեմ live ենք, բայց եթե չհասցնենք ձեր զանգերը պատասխանել այստեղ, որտեղ հարցեր ունենք, խնդրում եմ հաղորդումից հետո համբերատար լինեք, անպայման կզանգարենք կամ դուք զանգարեք պաստառի վրայի գրված համարով, կփորձենք անպայման ձեր հարցերին պատասխանել։ Ուրեմն, ինչպես ասաց Լիսան, շատ կարևոր է որ լինեք համբերատար, լինեք ձեր երեխայի կյանքում մեծ մաս կազմեք իր հետ, դուք էլ պետք է իր հետ աշխատանքները շարունակեք կատարել եւ այդպես ավելի արագ կլինի ձեր երեխայի աճը, ձեր երեխայի այդ goal-ը որ դնում են therapist-ները, ավելի հեշտ է լինում ծնողի եւ երեխայի համար, երբ որ ծնողը մասնակցում է այդ therapy-ին, ոչ թե սպասում է որ therapist-ը գա, իր գործը անի ու գնա։ Therapist-ը իր գործը անում է նրա համար, որպեսզի ծնողները տեսնեն եւ երեխան սովորի։ Բայց եթե therapist-ը գնում է եւ դուք որպես ծնող չեք անում, դժբախտաբար դա ավելի է երկարացնում process-ը։ Lisa, I also want to talk about we had a patient that we worked for 6 months and she used to have seizures. So every time she had a seizure, she would just go way back to square one. Right. And this happens to many kids because they're not, they have more than, sometimes they're diagnosed with multiple disorders. Right. So if, let's say, this child has seizure and you've been working for 6 months and then all of a sudden she goes way back square one,
what would you do in that case? How would you work with the parent and with the child? Well, we'll have to go back to basics. We might have to start, the program over or reassess and see where they're at. But I wouldn't be discouraged as a parent because, children are resilient and they do bounce back fairly quickly. And, they may seem as though they've lost a lot of the skill, but some of it is still there. And so if we just stay persistent, it will be. It probably comes back faster. Yes. Yeah, սիրելի հեռուստայտողներ, ես Լիսային հարցեցի, որտեղ սա մեր հարցերից մեկն էր, երբ որ երեխային 6 ամիս treatment ենք տվել, հետո երեխան seizure է ունեցել եւ նորից վերադարձել է, նորից այսինքն ամեն ինչ մոռացել է, այսպես ասեմ, ինչ որ սովորեցրել էինք, եւ ինչ է կատարվում այդ ժամանակ, նորից երեխային assess ենք անում եւ դրանից հետո շարունակում ենք treatment-ը, միգուցե պետք լինի սկսենք սկզբից, քանի որ ամեն ինչ մոռացել է երեխան, բայց ավելի արագ է լինում այդ սովորելը երեխայի հետ, ամեն ինչ որ սովորել էր ու մոռացել էր, քանի որ արդեն սովորել էր, բայց ծնողները շատ կարևոր է որ հուսահատ չլինեն, հույսներ չկորցնեն, որովհետեւ երեխաները շատ, ինչպես ասած, Լիսան resilient են եւ շատ շուտ սովորում են. Lisa, can you just briefly address the children that are highly functioning children, I would say Asperger's maybe, they're doing great in school, but then they do have some social deficiencies. What would you say about that? How would you treat a child that's doing great in school? Yeah, it's not all about the school. It's also about how they're doing in the home and, how their social skills deficits are affecting them. You can use different strategies to help them build their social skills, both in the community and in the home and in the school. And it would just depend on what their social deficit is. If it's initiating play, initiating conversation, sustaining conversation, engaging in reciprocal conversations, and staying on topic, and we can work on all of those skill deficits. Yeah, because sometimes they also have ADHD, going with right, and we do have strategies and techniques to help keep them focused, and it just depends. It may be affecting them in the school. It may also be affecting them in the home. That's true. Սիրելի հեռուստայտողներ, ուրեմն իմ հարցը այսպեսին էր, ինչ ենք անում այն երեխաների հետ, ովքեր դպրոցում շատ լավ են սովորում, բայց կենցաղային կյանքում չեն կարողանում շատ լավ լինել, այդ երեխաները շատ ժամանակ դպրոցում միշտ վարքից լավ չեն լինում, բայց դասերը շատ լավ սովորում են, շատ ժամանակ կռիվ են անում, երբ որ փոքրիկ են, չգիտեն ինչպես վերաբերվել ընկերների շրջապատի հետ, չեն կարողանում նստել երկար ժամանակ կամ կարճ ժամանակ որ դասեր անել, ուղղակի ասենց կանգնած արագ գրում են, բայց շատ խելացի են, ունենք երեխաներ, որ շատ խելացի են, այսինքն լեզուներ են սովորում կամ դաշնամուր նվագել են սովորում, բայց կենցաղային հարցերում իրենց աճը այդպես չի ոնց որ մյուս երեխաները եւ եթե դուք ծնող եք, I'm sure որ զգում եք դա. Ես տարիներ աշխատել եմ մարդկանց հետ եւ թինեյջերների հետ, ովքեր որ ունեն խնդիրներ թմրանյութերի հետ կապված եւ իմ կյանքի էքսպերիենսով ես տեսել եմ, որ այն երեխաները, ովքեր դպրոցում շատ լավ են սովորել, ծնողները երբեք չեն մտածել, որ այս երեխան կենցաղային կյանքում կարող է խնդիրներ ունենալ, բայց երբ հասել են իրենց տարիքը, այդ թինեյջեր տարիքը, իրենց խնդիրները, խնդիրները այդտեղ սկսել են։ Ինչու? Որովհետև երեխան մինչև այդ կարողացել է անցկացնի այդ մանկությունը առանց խնդիրների, բայց երբ որ թինեյջերը այդ կենցաղային կյանքի մեջ ընկերների հետ շրջապատում չի կարողանում, սո ինչ է անում, ինքը իրեն սկսում է բուժում տալ, այդ ժամանակ երեխաները սկսում են օգտագործել թմրանյութեր, սկսում են մարիհուանայից, որովհետև իրենք իրենց բուժում են, սենց ասեմ, քանի որ այդ աճը իրենց մոտ չի բուժվել, ինչ որ պակաս կար, իրենք հասնում են մի տարիքի, որ զգում են, որ պետք ունեն դա, so դա ես իմ էքսպերիենսից ելնելով ասում եմ, որ այն ծնողները, ովքեր որ ունեն երեխաներ, որ շատ լավ են սովորում ու գովասանագիրներ են ստանում, բայց դուք պետք է նկատեք ձեր երեխան կենցաղային կյանքում ինչպես է, եթե ինչ որ խնդիրներ եք տեսնում, ADHD, մի անտեսեք այդ խնդիրները, որովհետև ձեր երեխան այդ խնդիրներից չի փախնելու վերջ, եթե բուժում չստանա, դժբախտաբար հետագայում ինքը պետք է փնտրի ինչ որ մի բուժում եւ դժբախտաբար այդ ինչ որ մի բուժումը լինում են այն նյութերը, որոնք պետք չեն մեր երեխաներին, նորից եմ ասում, սկսվում է մարիհուանայից, որտեղ դա իրենց հանգստացնում է, բանավանդ high school-ում, so եթե ունեք փոքր երեխա եւ կարծում եք ինչ որ տեսակի խնդիրներ ունի, խնդրում եմ անպայման օգնություն խնդրեք, հարցրեք, միգուցե ոչինչ չլինի, բայց ինչ է կորցնում հարցնելով, չէ՞ որ հոգեկան եւ ուղեղի հետ կապված բաները առողջական խնդիրներ են համարվում։
I was just saying that based on my experience, that I've worked in mental behavioral health for over 11 years now, and I've seen that children who are very highly functioning, but they lack social skills, when they're teenagers, they start using and abusing substances because they need that, because maybe they had ADHD or something. They just want to calm themselves down, so they start smoking marijuana, for instance, and then it progresses to, of course, other things. But this is just something that I always wanted to share, and now I have the opportunity to share with the audience. I think it's important because I see that daily. And I want people to avoid that. Lisa, what happens when a child is no longer a child, is 18, and parents tried very hard, and the progression of the therapy hasn't done much, because it happens. Some children are not. What would you say about that? And parents expect that when they're 18 they're going to do fine, and sometimes it doesn't happen. Well, I mean, skills can be taught at any age, so even if they're still struggling, I still wouldn't give up, and find treatment if you can, and just really stay on top of whatever is going on. Don't give up. I know that after age of 21, Medi-Cal does not cover for ABA treatment because they don't think that after age of 21 anything could improve. Right. Is that correct? I believe so, yes. Yes, it is correct. Սիրելի հեռուստատողներ, ուրեմն խոսենք, որ երեխաները ես լիսային հարցեցի ինչ է լինում, եւ արդեն երեխան, ասենք 16, 17, 18 տարեկան է, եւ այդ թերապիները, որ արել են, շատ չնչին փոփոխություն է տվել երեխայի կյանքում, երբ որ երեխան դառնում է 21 տարեկան, Medical այլևս չի տալիս ոչ մի տեսակի թերապիների գումար, որպեսզի ծնողները դիմեն եւ ստանան, բայց կան շատ կենտրոններ, որտեղ կարող եք դիմել ձեր երեխաների համար, որ 21-ից բարձր են, այդ անձ են արդեն, իրանք adult են համարվում, իրենց համար շատ տեղեր կան, որ ոչ գիտեք միգուցե ձեր տուն չգան որ թերապի անեն, բայց այնտեղ իրանք ավելի շատ բենեֆիտներ ստանան, որպեսզի ինչ որ սովորել են գոնե դա չմոռանան։ Նաև կուզեի անդրադառնալ, ինչպես խոստացել եմ, խոսել ապահովագրությունների մասին, որովհետև regional center-ները հիմա այլևս չեն տալու սերվիսներ այն երեխաներին, ովքեր 3 տարեկանից բարձր են, ինչ է լինելու։ Շատ ծնողներ գիտեմ անհանգիստ են, մտածում են ինչ պետք է անենք, դուք կարող եք շարունակել ձեր երեխայի համար ստանալ այդ թերապիները, եթե չգիտեք ինչպես, կարող եք զանգահարել մեզ, մենք ուղղություն ցույց կտանք, թե ինչպես շարունակեք ստանալ։ Նաև ասեմ, որ դուք եթե ձեր երեխան օրինակ 3 տարեկանից բարձր է եւ երբեք assess չի եղել, որովհետեւ եթե 3 տարեկան է կամ 2 տարեկան է, regional center-ը դեռ կարող է ձեզ օգնել։ Կարող են գալ եւ assess անել եւ կարող են օգնել, որպեսզի ստանաք սերվիսներ։ Բայց եթե ձեր երեխան 3-4 տարեկան է արդեն եւ երբեք assess չի եղել, մենք կարող ենք assess անել ձեր երեխային եւ կարող եք շարունակել կամ սկսել ստանալ այդ therapy service-ը ձեր երեխայի համար, որպեսզի երեխայի կյանքը հեշտանա։ I'm just saying that, children who were never assessed before age of 4, regional center would no longer assess them. So some parents are confused and they don't know what to do. So I'm just telling people that it is possible for us to go and assess, because after age of 3, the regional center is just, they're like, we don't want to do anything. Right. We would need we would also need an evaluation from their doctor, their medical doctor. And once they have that, then we go in and assess for the behaviors and the skill. That's a great point that I was so nervous. I forgot to mention. Սիրելի հեռուստադիտողներ, շատ կարևոր կետ, որ Լիսան ասաց, եթե երբեք ձեր երեխան ասես չի եղել, բայց դուք զգում եք, որ պրոբլեմ ունի, կարող եք զանգահարել մեզ, մենք թղթեր կտանք, դուք կարող եք տանել ձեր բժշկի մոտ, ձեր երեխայի բժշկի մոտ, որ երեխային evaluate անեն։ Այդ evaluation-ը կտևի մի կես ժամ ձեր բժշկի համար, դրանից հետո ձեր բժիշկը երբ որ diagnose անի, դրանից հետո դուք կարող եք շարունակել կամ կարող եք սկսել ստանալ ձեր երեխայի համար թերապի, չվախենաք, չանհանգստանաք, այս երկրում ամեն ինչ կա, ամեն ինչ հնարավոր է, չկարծեք, որ regional center-ները չկան, ուրեմն ոչինչ հնարավոր չի անել։ Եվ ասեմ նաև, որ ապահովագրությունները, եթե medical չի, ուրիշ ապահովագրություններ ունեք, private, դրանք էլ վճարում են սերվիսների համար։ Ես շատ զանգեր եմ ստացել շաբաթվա ընթացքում հենց այդ հարցով, դրա համար ուզում եմ ես վերջի մի րոպեն օգտագործել, որպեսզի կարողանամ ձեզ պատասխանել։ 1.5 րոպեն տեղականից ասում եմ։
I'm just trying to explain that now that everything has changed, how they can get services done. So I'm sorry. That's okay. Ուրեմն private insurance-ն էլ վճարում են, նորից պետք է գնաք բժշկի մոտ, ձեր բժշկի մոտ եւ խնդրեք, որ ձեր երեխային evaluate անի։ Եթե դուք մինչեւ հիմա տարել եք ձեր բժշկին երեխային, ապա համոզված եմ, որ եթե երեխան խնդիրներ ունենա, բժիշկը կնկատեր, բայց շատ մանր խնդիրներ, երբ որ տանում եք բժշկի, բժիշկը չի նկատում, մանավանդ կենցաղային խնդիրները շատ ժամանակ մանավանդ որ երեխան փոքր է չեն նկատում այդ բաները ասենք խոսումացի ծաղումա բան բայց հարցեր կա որ չեն նկատում եթե դուք որտեվ 24 ժամ ձեր երեխայի հետ եք տեսնում եք այդ խնդիրները անպայման խնդրում եմ տարեք ձեր երեխային բժշկի կամ զանգահարեք մեզ մոտ մենք կարող ենք այդ թղթերը տալ կարող եք տանել եւ ստանալ այդ սերվիսները Նորից եմ կրկնում regional center-ները որ հիմա service չեն տալիս ես կարծում եմ շատ ավելի լավ է որովհետեւ Կան therapy-ներ, որ regional center-ը չէր թողնում անել երեխաների համար, իսկ հիմա մենք դա անում ենք, դա կոչվում է floor time։ Եթե ABA եւ DTT-ն ձեր երեխայի համար արել եք տարիներ եւ չի աշխատել, միգուցե փորձեք անել floor time-ը, որը մյուս հաղորդմանը խոստանում եմ կբերենք մեր psychologist-ին, որպեսզի խոսի սիրելի հեռուստայտողներ, մեր հաղորդումը վերջացավ։ Ես անչափ շնորհակալ եմ ձեզանից։ The time is up. We have like 8 seconds. We will be back. I'm just saying thank you so much. Մինչև մյուս հանդիպում սիրելի հեռուստայտողներ, ցտեսություն։ California Behavioral Treatment Center-ը տարիների փորձառու մասնագետները կպատասխանեն աուտիզմին վերաբերող ձեր բոլոր հարցերին։ Նաև խորհուրդներ կտան, թե ինչպես ստանալ ձեր երեխայի համար ճիշտ բուժում, մեդիկալի եւ այլ ապահովագրությունների միջոցով։ Հարցերով զանգահարեք California Behavioral Treatment Center 877 541 3331